Արարատ լեռից մոտ 200 կիլոմետր հարավ գտնվում է Շանիդար քարանձավը, որտեղ մոտ 20 տարի առաջ հայտնաբերվել են նեանդերթալցիների 60-ից 80 հազար տարեկան կմախքներ։ Դրանք աշխարհում բանական մարդու ամենահին մնացորդներն են։ Պատմաբաններ Խուշուդյանն ու Կարապետյանը նշում են, այսօր շատ գիտնականներ են բարձրաձայնում, որ բանական մարդու նախահայրենիքը հայկական լեռնաշխարհն է։ Կմախների մեջ հայտնաբերվել է մի հատ ծերունի կմախ, որը մի թևը չունի։ Հաշմանդամարտուն պայել են մինչև 1000-ը առել։ Ուրեմն ստեղծ գծել այստեղ բանական մարդիկ են եղել։ Ըստ շումերական աղբյուրների, Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում հայկական լեռնաշխարհում եղել է Արատտա թագավորությունը, սակայն ներկայիս Թուրքիայի տարածքում գտնվող Պորտասարը թվագրվում է Քրիստոսից առաջ 12-րդ հազարամյակով։ Պորտասարը մինչև օրս հայտնի ամենահին ծիսական համալիրն է, որի կառուցման ըստ մասնագետների մասնակցել է մոտ 10,000 մարդ, իսկ նրանց սնունդ է մատակարարել մոտ 40,000 բնակիչ։ Նշանակում է մոտ 60,000 մարդուն կարգավորելու կազմակերպելու համար անհրաժեշտ է ևս մի քանի կրթված որակյալ, մենք արդեն խոսում ենք պետական կառույցի մասին։ Գերմանացի հնագետ Կլաուս Շմիդտը Պորտասարում հայտնաբերվել է պատկերագրեր, սակայն հայտարարել է, թե այդ ժամանակ չէին կարող գրեր գոյություն ունենալ։ Նաև իմիջիայլոց կան հենց այդտեղ Մեսրոպյան մի քանի տառեր, մետառը, էտառը։ Քրիստոսից առաջ 3-րդ դարում ապրած եգիպտացի պատմիչ Մանթեոնը կամ Մոնոթոնն իր աշխատության մեջ գրել է, որ հայկական լեռնաշխարհի բնակիչները հայքոսյան արշավանք են իրականացրել եւ գրավելով Եգիպտոսը կառավարել 120 տարի։ Ռամզես II-ը եղել է կապուտաչիա, արմենոիդ գանգով, մեր հուրիների նման կարմրամաս։ Եգիպտոսի փարավոնները պայմանագիր ունեցել Միտանի պետության թագավորները, որ նրանք իրենց կանանց առնում են հայ աղջիկներին։ Եվ դա ամուսնանում դրա հետ։ Այսօր ոչ միայն օտարերկրացի, այլև հայ գիտնականներ են գրում, թե հայերը եկվորներ են։ Գուրգեն Կարապետյանի խոսքով աշխարհաքաղաքական որոշ հանգամանքներից ելնելով դարեր շարունակ կեղծվում է մեր պատմությունը, այդ թվում հնագիտական ժառանգությունը։ 1800 թվականների կեսերից մինչև 1900 թվական արևմտյան Հայաստանից տարվել է 5 տոննայից ավել միակ ոսկե եւ արծաթե գինու ուրեմն բաժակներ կենթանու նկարով ու կոտոշի նման, որոնցից ոչ մեկի հետքը հայտնի չէ։ Հետաքրքիր է, որ Մովսես Խորենացին Հայկ Նահապետի մասին գրում է, որ Հաբեթոսյան ծագում ունի, իսկ հունական առասպելներում Պրոմեթևսը ներկայացում է որպես Օվկիանիայի Տիտանի որդի Հաբեթոսի ծոր։ Գուրգեն Կարապետյանը մեջբերում է նույն առասպելները, համաձայն որոնց Պրոմեթևսին գամել են Հյուսիսային Կովկասի երկսայր լեռանը, այսինքն Արարատին։ Ըստ Կարապետյանի, մի շարք հնագույն ազգերի մոտ Երկգագաթ լեռը կենաց ծառի խորհրդանիշն է, որի միջոցով ընտրյալները հույների մոտ Պրոմեթևսը, իսկ հայերի մոտ Հայկի նախնի Հայան տիեզերական ինֆորմացիան կրակի տեսքով փոխանցել են մարդկությանը։ Լուիզա Սուքիասյան, Գևորգ Մանուկյան, Արմեն Ավոյան, այսօր։